Հայաստանի զինված ուժերի ռազմական սադրանքների արդյունքում Թերթերի շրջանի տարածքում վնասվել են հանրապետական նշանակության ավտոմոբիլային ճանապարհը, տեղական նշանակության 6 մայրուղիներ, ինչպես նաև քաղաքի 5 փողոցների ճանապարհի մակերեսը։ Վերականգնման աշխատանքների նախագծին համապատասխան շրջանի տարածքով անցնող Բարդա Իստիսու ճանապարհի հատվածում ճանապարհի ենթակառուցքին պատճառված վնասը վերացվելու համար 5 ասֆալտե բետոնի ծածկը փոխարինվում է։ Այս աշխատանքների ավարտից հետո կսկսվի հանրապետական նշանակության 1 այլ ճանապարհի Թերթեր հինդարխի վերանորոգումը։